որտեղ են Երևանի ավականու ընտրություններում տեղի ունեցել ընտրակերտիկները։ Ինչ են ցույց տալիս տեղամասերուն քաղաքարտիկների վերահաշվարկը։ Ժառանգություն կուսակցության ներկայացուցիչ Արմեն Մարտիրոսյանը, անդրադառնալով Երևանի ավականու ընտրություններին, խոսեց ներկայիս իշխանությունների որակի մասին։ Դե հիմա իրենք սա են, իրենք դրա մասին ասել են, իրենք սա են, իրենք չեն ցանկանում, չեն կարող։ Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանը ընդհանուր առմամբ դրական է գնահատել Երևանի ավականո ընտրությունների լրատվամիջոցների կողմից լուսաբանումը։ Ըստ նրա, խտրականություն է ցուցաբերվել միայն առաքելություն կուսակցության նկատմամբ։ Պարոն Նավասարդյանի գնահատմամբ, այս անգամ աննախադեպ էր իշխանությունների հասցեին քննադատական գնահատականների քանակը։ 28 միայն դրական անդրադարձ հանրապետական կուսակցության և 153 բացասական։ Քաղաքագետ Արա Պապյանը այսօր տեղեկացրել է, որ քրդական կուսակցություններից մեկը դիմել է թուրք կառավարությանը, հարցնելով, թե ինչու Թուրքիան չի վավերացնում հայ-թուրքական արձանագրությունները։ Պատասխանի մեջ կառավարությունը վկայակոչում է Ղարաբաղի հարցը։ Սա այն վտանգն է, որը բազմաթիվ անգամներ ես եւ շատ քաղաքագետներ արձանագրությունների քննարկման հարցում մատնանշում էինք, որ արձանագրությունների մեջ կան այնպիսի ձևակերպումներ, որ կարող է ստապորեն մեկնաբանվել եւ հարվածը դնել Ղարաբաղի հակամարտության լուծման վրա։ Երևանում բացվել է 4-օրյա աշխատաժողով, որը նվիրված էր Հայաստանում, Վրաստանում եւ Ալբանիայում մինչեւ 5 տարեկան երեխաների թերաճի խնդիրներին։ Հայաստանում թերաճությունը կազմում է 19%, որը հիշյալ երկրներում ամենաբարձր ցուցանիշն է։ ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի հայաստանյան ներկայացուցիչ Լիանա Հովակիմյանի խոսքերով 19%-ի մոտ ավելի կարճ է իրենց տարիքի համեմատ։ Հիմնական պատճառը դա գիտելիքների ոչ պատշաճ մակարդակն է, մայրերի գիտելիքների և հմտությունների, թե ինչպես ապահովել երեխաների ճիշտ ծնությունը։ Առողջապահության նախարարության ներկայացուցիչ այսօր լրագրողներին պատմել է, որ Ավստրալիայից բերվել է 2 միլիգրամ սերմնահեղուկ, այն էլ ոչ թե հայերի, այլ արտասահմանցի մի ընտանիքի համար։ Ինչ է իրանից ներկայացնում 2 կիլոգրամ սառացված սերմ, դա աբսուրդ է։ Որ սերմը վերջերի բացատրելու, ինչի ամուսին է տիպիկ հայ, կին է տիպիկ հայ, շեք մազերով դա համար չի, դա աբսուրդ է։ Այժմ տեսնենք, թե ինչ է տեղի ունենում ԱՅՖ-ի աշխատասենյակում։ Չեն բացառում, որ եղել են խախտումներ, իսկ ով է ասում, որ խախտումներ չեն լինում նույնիսկ ամենադեմոկրատական երկրներում։ Այլ հարց է, այդ խախտումները ազդել են ընտրությունների արդյունքների վրա, թե ոչ։ Ես համոզված եմ, որ չեն ազդել։ Քաղաքական ուժերը այդ գործընթացը վերահսկելու հնարավորություն ունեին, անդրադառնալով Երևանի ավականո ընտրություններին, ասել է հարաբերական պատգամավոր Հովանես Սահակյանը։ Քաղաքագետ Արկադի Վարդանյանը, անդրադառնալով Երևանի ավականո ընտրություններին, ասել է, որ Հայաստանում ընտրություններ չեն լինում։ Բոլոր ընտրությունների արդյունքները նախապես կանխորոշվում են Բաղրամյան 26 հասցեում։ Նա համոզված էր, որ Տարոն Մարկարյանը չակերտավոր ջախջախի հաղթանակ է տանելու, ասել է քաղաքագետը։ Անդրադառնալով լրագրողներից մեկի այն դիտարկմանը, թե մայիսի 5-ին Երևանի ավականու ընտրությունների ժամանակ թաղային հեղինակություններից մեկը լրագրողին փորձել է համոզել, որ ինքը ձուկ անունով հեղինակությունն է եւ այնտեղ ամեն ինչ պետք է լինի այնպես, ինչպես ինքն է կամենում։ Այս դիտարկմանը հարաբերական կուսակցության պատգամավոր Մանվել Բադեյանը ասել է, ասում էր ձուկն է, լրագրողն էլ թող ծկնորսը լիներ։ Օրվա լրահոսը։ Այսօր բացվեց 11.2 ընտրատեղամասի պարկը։ Վերահաշվարկի դիմում էր ներկայացրել Երևանի ավականո ընտրություններին մասնակցած Բարև Երևան կուսակցությունների դաշինքը։ Վերահաշվարկի արդյունքում Հայազգային կոնգրեսի ստացած 29 ձայները պակասեցին 2-ով, փոխարենը ավելացան ՀԴ-ի ձայները։ Չեմ կարող գնահատականներ տալ, դա գուցե հոգնածում է։ Վերահաշվարկին հետևող Երևանի նորընտիր ավականու անդամ Անահիտ Բախշյանին ոչ այնքան հետաքրքրում էր, թե ում ձայները պակասեցին կամ ավելացան, այլ Երևանում չբնակվող քանի մարդ է մասնակցել քվեարկությանը։ Նրա խոսքերով իրենց տեղեկացրել են, որ այս ընտրատեղամասում քաղաքից բացակայող 22 ընտրող կա։ Քաղաքից բացակայողներից 2-ի անվան դիմաց ստորագրություն և անձնագրի համար կար։ Մենք հիմա ոստիկանության միջոցով հարցում կանենք և կպարզենք, թե այս մարդիկ իսկապես քաղաքում են, թե չէ։ Եթե նրանք քաղաքում լինեն, ըստ Անահիտ Բախշյանի կարելի ասել, որ հանձնաժողովը աշխատել է լավ, իսկ եթե ոչ, ապա… Սա արդեն քրեորեն հետապնդելի առարկա է։ 11 ընտրատարածքում 1 դեպ հստակ գիտեմ, որ ի վնաս հանձնաժողովի է, հիմա դրա մասին չեմ ասի։ 11.2 ընտրական տեղամասում այսօր վերահաշվարկի արդյունքում բոլորի ուշադրությունը գրավեց անվավեր ճանաչված այս քվեաթերթիկը։ Ընտրողն իր ձայնը տվել էր ԲՀԿ-ին և բացատրել, թե ինչու։
թիվ 8 կոտորակ 18 ընտրատեղամասում այսօր վերահաշվարկի ընթացքում Հայաստանի Հանրապետական Կուսակցության ձայները 1-ով ավելացան ՀՀ-ի վանվովեր քվեաթերթիկների։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության օկտին քվեարկված 2 քվեաթերթիկ էլ, որոնք ընկված չէին, որոշվեց դնել քվեարկության վավեր ճանաչելու համար։ Երևանում ենք մենք մարդասիրական, բարոյական տեսակետից ես առաջարկում եմ սրանք համարել Քվեարկության ժամանակ միակ դեմարտ այդվող հանձնաժողովի քարտուղար Վարազդատ Խաչատրյաններ, արդյոք չկնքված քվեաթերթիկները լոցոնման արդյունքում էին հայտնվել արկղում։ Սա ինչ ուզեք կարող եք որակել, եթե չսահմանված նմուշի, մենք որակում ենք չսահմանված նմուշի։ Թիվ 8 կոտորակ 18 ընտրատեղամասի հանձնաժողովի նախագահ Հայազգային կոնգրեսի անդամ Բագրատ Անդրեասյանը վստահեցնում է, որ Երևանի ավականու ընտրությունների ավարտին գերհոգնածության պատճառով միգուցե չեն նկատել այդ քվեաթերթիկները, սակայն բոլոր քվեաթերթիկները հատապահ կնքվել են եւ չկնքված քվեաթերթիկ մեր մոտ ընդհանրապես չի եղել։ Այդ նշանակում է, որ այդ քվեաթերթիկը դրսից է եկել։ Վերահաշվարկի ժամանակ ընտրատարածք եկավ նաեւ Մալացիայի քնչական բաժնի քննիչ Արամ Այվազյանը։ Թիվ 8 կոտորակ 23 ընտրատեղամասում քրեական գործ է հարուցվել լուսոնման փորձ կատարելու առիթով եւ այդ պատճառով քննիչը այսօր արգրավվեց այս ընտրատեղամասի գրանցամատյանը։ Երևանի ավականու ընտրությունների արդյունքների վերահաշվարկի վերջնաժամկետը մայիսի 10-ն է։ Մայիսի 5-ին ամենաքիչ ձայները հավաքած կուսակցությունը առաքելությունը պատրաստ է համագործակցել այլ ուժերի հետ։ Եթե կլինի կոնկրետ քաղաքական նպատակ, քաղաքական որևիցե քայլ։ Իսկ մինչ այդ Երևանի ավականու ընտրություններում ընդամենը 2692 քվեստ ստացած առաքելություն կուսակցությունը կոչի անում 6% չեմը հաղթահարած քաղաքական ուժերին վայր դնել իրենց մանդատները։ Ինչու՞ չէ նաև համատեղ հանրահավաքարանել, որպեսզի բոլորս միասնական վերաբերմունք ցուցաբերենք եւ վերջապես այն կոնսոլիդացիոն միտումները, որ պակասում են, սկսեն դրանք, մարդիկ հասկանան, որ ինդիմությունը արդեն ոչ թե հայտարարություններով, այլ կոնկրետ գործով գետ 1 հանրահավաքով կարողանում է միավորել։ Մանուկ Սուքիասյանը գտնում է, որ իր մանդատները պետք է վայր տնի Բարգավաճ Հայաստան կուսակցությունը։ Ոչ իշխանական կամ ընդդիմադիր ուժի ռեսուրսը չի բավականացնում գործող իշխանությանը հաղթելու համար։ Առաքելություն կուսակցության անդամ անդգծեց, որ քարոզարշավի ընթացքում որոշ հեռուստաընկերություններ իրենց ընդհանրապես եթեր չեն տրամադրել կամ տրամադրել են շատ քիչ։ Դա նույնպես մեր իրականության մի լոկալ դրսևորումն է։ Երևանի գործող քաղաքապետ Տարոն Մարկարյանը հայտնվել է հակակոռուպցիոն հասարակական կազմակերպության ուշադրության կենտրոնում։ Տարոն Մարկարյանը այդ կար ժամանակահատվածում նաև միայն դեկլարացիայում իրեն հայտարարված է։ Սա դեռ երկրի ներսում է։ Հակակոռուպցիոն կազմակերպության նախագահ Գառնիկ Մարկարյանը խոստանում է առաջիկայում կբացահայտվի նաև երկրից դուրս գտնվող Տարոն Մարկարյանի ունեցվածքը։ Իսկ այսօր նա խոսեց պետական եկամուտների կոմիտեի նախագահ Գագիկ Խաչատրյանի ունեցվածքի մասին։ Թե որտեղից լինելով չինովնիկ 2 տասնամյակում ձեռք է բերել ոչ պակաս Ռոբերտ Քոչարյանից ունեցվածք, անշարժ գույք, արտասահմանյան բանկերում գումարներ, Ավստրիայում քաղցրավենիքի ֆաբրիկա եւ այլն։ Պարոն Մարկարյանը տեղեկացրեց, որ իրենց ուշադրության կենտրոնում է նաեւ կապի եւ տրանսպորտի նախարար Գագիկ Բեգլարյանը։ Ցույց եք տալու նրա անցած կյանքը եւ ցույց եք կողքը դնելու ենք նրա ձեռքբերածը։ Հակակոռուպցիոն կենտրոնի ցուցակում հայտնվել են նաև ազգային ժողովի որոշ պատգամավորներ, որոնց անուններն այսօր պարոն Մարկարյանը հրաժարվեց տալ, սակայն ակնարկեց։ Հիմնականում բռնազավթած իշխանությունը կարույցի եւ նրա անդամների մասին է խոսքը։ Հիմնականում բուրգը, իշխանական բուրգը կառուցված է հանրապետական կուսակցության բազայի վրա։ Միակ պետական կառույցը, որն աջակցում է ազատամարտիկներին պաշտպանության նախարությունն է։ Մյուս բոլոր դռները ըստ ազատամարտիկների իրենց առաջ փակ են։ 6 անգամ արդեն վիրահատվել են, դա բնականաբար։ Եթե չլիներ պաշտպանության նախարարը, իրենց միջնորդությունը, ես այդքան ոչ ֆինանս ունեի, ոչ էլ հիմա այստեղ կանգնած։ Արցախյան պատերազմ անցած ազատամարտիկների առաջնային խնդիրը այսօր առողջությունն է։ Կորցրածը վերականգնել այլևս անհնար է։ Դրան ավելացել են նաև սոցիալական ու ֆինանսական խնդիրները։ Ազատամարտիկները խոստովանում են, չեն կարող լուծել իրենց հացի խնդիրը։ Աշխատանքի տեղ չկա։ Ես թվում է դրանից մեծ խնդիր չկա։ Հայ ֆիդայիններից շատերը բազմիցս դիմել են Սերժ Սարգսյանին, նրանք կարծում են, որ իրենց նամակները տեղ չեն հասնում։ Նախագահի տեղը ինչ-որ մեկի ստորագրությամբ նամակ է գալի, որ
Այդ հարցերում ասեմ չեն կարա։ Արցախյան հերոսամարտի մասնակիցներն այսօր հավաքվել են Սպայտանը իրենց համար ամենակարևոր տոնի Շուշիի ազատագրման նախորեին իրենց հաղթանակը նշելու համար։ Չնայած այսօրվա իրենց վիճակին նրանք միաձայն վստահեցնում են հարկ եղած դեպքում կրկին զենքը ձեռքը կառնեն եւ առաջին գծում կլինեն։ 18 տարի առաջ առաջին անգամ հաղորդվեցին ռադիոազդանշանները։ Այսօր աշխարհը տոնում է ռադիոյի օրը։ Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի ռադիոտեխնիկայի եւ կապի համակարգերի ֆակուլտետում հավանդույթ է ուսանողների եւ դասախոսների միմյանց ուղղված շնորհավորանքները օրվա առիթով։ Մենք միշտ նշում ենք ռադիոյի օրը եւ մեզ համար շատ ուրախալի օր է, որ հենց ռադիոյի նվիրված օր ունենք։ Քրիստինեի կարծիքով այսօր բոլորն են օգտագործում ռադիո։ Թեկուզ հեռահաղորդակցություն ամեն ինչի հիմքում ռադիո։ Հայաստանում ռադիոսարքավորումների զարգացումն եղել է երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներից հետո։ Այսօրվա ուսանողներին իր փորձն է փոխանցում պրոֆեսոր Վլադիմիր Արուստամյանը, ով կանգնած է առաջին ռադիոմեքենաների մշակման հիմքում, որոնցից է արագած լամպային մեքենան։ Նա հիշեցրեց, որ խորհրդային տարիներին Հայաստանը համարվել է ռադիո ոլորտի հզոր կենտրոն, իսկ ռադիոսարքավորումների կոնստրուկտավորման և արտադրության ամբիոնի վարիչ Սուրեն Խուդավերդյանն էլ նշեց, որ վերջին 20 տարիների ընթացքում ռադիոսարքաշինության ասպարեզում ձեռք չկան։ Դրա փոխարեն հեռահաղորդակցությունը շատ լուրջ առաջընթաց է ապրել, մուտք են գործել տարբեր միջազգային կազմակերպություններ, որոնք ստեղծել են աշխատաշուկա, մենք ապահովում ենք նրանց համապատասխան կադրերով։ Պրոֆեսորի խոսքերով այսօր ռադիոն իր նախնական գաղափարը չի կրում, այն հիմք է հանդիսացել հեռահաղորդակցման համակարգի մյուս ճյուղերի համար։ 2013 թվականի սեպտեմբերին ուսանողները եւ դասախոսական կազմը կկարողանան իրենց փորձերը կատարել ազգային ճարտարագիտական լաբորատորիայում, որտեղ իրենց ներդրումները կունենան National Instruments-ը եւ Nokia-ն։ Երևանի ավականու ընտրություններում դիտորդները արձանագրել են, որ թաղերում քրեական տարերը շատ ակտիվ են, որոնք վիրավորում են ընտրողներին, լրագրողներին, այս փաստը քաղաքական ուժերը տարբեր կերպ են մեկնաբանում։ Օրվա գլխավոր թեման։ Երևանի ավականու ընտրություններում հաղթել է ոչ թե իշխանություն, այլ փողը եւ թաղի խուժանը, ըստ Սոսկի Միշյանի օրինաց երկինել էր իշխանություն, բայց թաղի խուժան չուներ, ուստի ավականի չմտավ։ Չեն կիրառել ընտրակաշարք եւ վարչական ռեսուրսը ուղղված չէր օրինաց երկրի համար ապահովելու անհրաժեշտ ծայները։ Ազգագրագետ Հրանուշ Հարությունյան հանրապետականին կոչ անում մտածել, ինչու են մականունավորները թաղի խուժանը հատկապես հանրապետականի հետ համագործակցում։ Հանրապետական Մամել Բադյանը նրա հետ համաձայն չէր։ Որ ՀԿ-ի քաղաքական հայտարարություն անողները խոսափում են, խոսել այդ մասին, բայց այլ բան է։ Բայց դուք հո գիտեք, որ այդպես է։ Հստակ են, որ գիտեք, որ այդպես է։ Դուք գիտեք, որ դա եւ այդպես է, եւ այդքանով այդպես չի։ Տիկին Խարացյանն ուզում է հասկանալ, ինչպես է հանրապետականը կրկին հաղթում իշխանության օրոք 40% արտագաղթելու ցանկություն ունեցող երկրում։ Ինչպես է հաղթում, երբ ընտրությունների ժամանակ բռնություն է գործադրում դիտորդի նկատմամբ։ Դիտորդին կանգնեցում են, ձեռքերը կապում են, աչքի առաջ գցում են, եւ հետո դատական պրոցեսը ոչ մի կերպ չի ուզում դիտորդի այդ վկայությունը հաշվի առնել, որ գցել են։ Թաղի խուժանի եւ փողի դեմ ընդդիմության անզորությունը հայազգային կոնգրեսի թեմանել է։ Լյուդմիլա Սարգսյանն ավելացնում է նաեւ գիտակից ընտրողի բացակայությունը։ Եթե գիտակից քաղաքացիների տոկոսը շատ ավելի բարձր լիներ, ապա ընտրակաշարքը չեր աշխատի։ Իշխանապողության նոր պահանջներ դնելու մասին ՀԿ-ը դեռևս չի մտածում, սակայն ընդդիմադիր քաղաքական ուժերի համախմբումը ՀԿ-ին չեր խանգարի։ Մեզ ոչինչ չի մնում, քան առաջիկայում լրջագույնս վերլուծել երկրում ստեղծված իրավիճակը եւ համախմբման գործընթաց սկսել։ Հայաստանի պատմության մեջ չի եղել մի ընտրություն, որից հետո այն կուսակցությունները կամ այն տեխնատոները, որոնք ավելի քիչ ձայներ են հավաքել, չբողոքեին ընտրակերտիկներից։ Այդ բողոքները հիմնականում ճիշտ էին կամ մի մասը ճիշտ էին, սակայն այս վերջի ցիկլում խորհրդանական, նախագահական եւ Երևանի ավականու ընտրություններում կարծես թե տեղամասերում միջադեպերը հասցված են մինիմումի, եւ այնինչ տեղի էր ունենում ընտրությունների ժամանակ եւ կարող է գեղցիկ համարվել, դա տեղի է ունեցել տեղամասերից դուրս։ ԱՄԵԿ+ի հյուրասրահում է ազգային ժողովի պատգամավոր հանրապետական կուսակցության խմբակցության անդամ Կարեն Ավաքյանը։ Պարոն Ավաքյան, դուք տեղյակ եք ձեր գործընկերները այլ կուսակցություններից, ինչպիսի դժգոհություններ են հայտնում այս վերջի ավականու ընտրություններից։ Ես տեղյակ եմ, բայց իմ համար իմ մոտ ծիծաղ է միայն առաջացնում, որովհետև այն խնդիրները, որոնց մասին իրենք խոսում են, իրենք ի վիճակի էին լուծել
հենց ընտրատեղամասերում եւ փաստացի այս ընտրությունների ժամանակ հանրապետական կուսակցությունը կարելի ասել քաղաքական փոքրամասնություն է եղել ընտրատեղամասերում բոլորը աշխատել են հանրապետական կուսակցության դեմ հանրապետական կուսակցության թեկնածուի դեմ ընտրատեղամասերում եւ եթե իրենք տեսել են խնդիրներ ու չեն լուծել դա մնում է իրենց դաշտում Եվ ես չեմ կարծում, որ որևէ խախտում եղել է, որովհետև նորից եմ ասում, բոլոր ուժերը փաստացի աշխատում էին հանրապետական կուսակցության դեմ։ Եվ արդեն ընտրություններից հետո քվեարկության արդյունքները հայտարարելուց հետո փորձել խոսել ընտրակերտիկների մասին այն պարագայում, երբ որ իրենք ունեցել են բոլոր լծակները ցանկացած ընտրախախտման մասին, որի մասին հիմա բարձրաձայնում են կանխելու, դա կներեք իրականում ծիծաղը միայն կարող է առաջացնել ինձ մոտ։ Դուք բացառում եք այսպիսի տարբերակ, որ տեղամասային հանձնաժողովի անդամները այդ կուսակցություններից, վստահված անձից, դիտորդները, այդ բոլոր մարդիկ այնուամենայնիվ կլինեն վախեցած կամ կաշառված եւ հենց դրա համար էլ չեն բողոքել։ Ես չեմ կարծում, որ քաղաքական ուժերը պետք է իրենց թեկնածուներին, հա, ընտրական հանձնաժողովներում, հանձնաժողովի անդամ կամ վստահված անձ կամ դիտորդներ, որ ասեց պարոն Արսենյանը, որ իրենք դիտորդներ էլ ունեն, ինձ անմարան հասկանալի էր նաև այդ ձևակերպումը, իրենք ընտրեին այնպիսի մարդիկ կանց, ովքեր պետք է վախենային կամ կաշառվեին։ Հիմնական ընտրակերտիկները ըստ երևույթին տեղի են ունեցել տեղամասերից դուրս եւ խոսքը հիմնականում ընտրակաշարքի մասին է։ Ինչ կասեք դրա մասին։ Տեսեք, շատ է խոսվում ընտրակաշարքի մասին, ես անկեղծ որևէ փաստ չունեմ, եթե իրենք ունեն փաստեր, թող անպայման ներկայացնեն, բայց անգամ եթե վերցնում ենք ընտրակաշարքի այդ խնդիրը, ընտրակաշարքը դա չի նշանակում քվե 100%-անոց, որովհետեւ քաղաքացին ազատ է իր որոշման մեջ, քվեախցիկում ինքը միայնակ է որոշում կայացնում եւ միայնակ ընտրում։ Որևէ տեսակի խնդիր դրա հետ կապված ես չեմ տեսնում եւ մեր քաղաքացիները մի քանի ընտրությունը դա արդեն ապացուցում են եւ եթե չեմ սխալվում հենց Լևոն Տեր-Պետրոսյանն է ժամանակին հայտարարում, որ այո, չգիտեմ ընտրակաշարքներ եթե կան, վերցրեք անպայման, բայց գնացեք ձեր ձայնը տվեք։ Ես հավատացնում եմ ձեզ, որ մեր քաղաքացին, եթե անգամ նման խնդիրների հանդիպում է, ինքնուրույն է որոշում կայացնում քվեախցիկում։ Քվեարկության օրը տեղամասերի շուրջ հավաքված էին մարդիկ, երիտասարդներ, որոնց ընդունված է անվանել թաղի խուժան եւ որոնք ըստ երևույթին աշխատում էին հանրապետականի օգտին։ Ինչ կասեք դրա մասին։ Ես չգիտեմ ում կողմից է ընդունված անվանել թաղի խուժան եւ այդ ձևակերպումը բնականաբար չեմ կիսում, որովհետեւ համենայն դեպս հանրապետական կուսակցության համար աշխատել են այն մարդիկ, ովքեր մեր տարածքային կազմակերպության ներկայացուցիչներն են եւ մեր տարածքային կազմակերպության ներկայացուցիչները աշխատել են եւ իրականացրել են իրենց աշխատանքը միայն ու միայն օրենքի շրջանակներում։ Իսկ որտեղ որ կա օրենքի խախտում, համապատասխան իրավական գործընթաց կա նաև, որը բնականաբար իր շարունակությունը ունենալու է։ Ձեր կուսակցությունը բողոքներ ունի ընտրական process-ից։ Մեր կուսակցությունը բողոքներ իրականում ստացել է եւ ներկայացրել է, իրավապահ մարմինները դրանով զբաղվում են, իրավական հարթությունում է։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցներ ազգային ժողովի պատգամավոր հանրապետական կուսակցության խմբակցության անդամ Կարեն Ավագյանը։ Շինարարական երկու ընկերություններ, ովքեր Գյումրիում ասֆալտապատման աշխատանքներ են իրականացրել, դատի են տվել Գյումրու քաղաքապետարանին։ Այս ընկերություններն ասում են, որ ամիսներ շարունակ աշխատավարձ չեն ստացել եւ այս խնդիրը փորձում են լուծել դատական կարգով։ Մեր մարզային լուրերը։ Շիրակի մարզի հանրապետական նշանակության Հովունի հացի կարմրախար ճանապարհահատվածի մոտավորապես 4 կիլոմետրը քարուքանդ է։ Տաքսի ծառայող մեքենաները եւ երթուղային տաքսիները մեծ մասամբ հրաժարվում են այս ճանապարհով երթևեկել։ Սա մեքենաները ջարդեցինք, հնարավոր չի աշխատել։ Այսպես օրերտա հրաժարվինքի չենք աշխատի։ Ճանապարհ շատ վատ է։ Կես ժամվա փոխարեն մենք կհասնենք մեր ժամ։ Օրինակ 3 չի առաջ օրն եկել են, բաբշե ապ մեքենաները չեն գա։ Շոֆերը կսա մենք չենք գրա այդ գյուղը, քանի որ ճանապարհի վիճակը շատ վատ է։ Ես ինչ քիշեմ այս ճամբեն սպես է։ Եղավ քանի տարի, մեր 10 տարի, 18 տարի է վիճակում է։ Առաջ ավելի լավ էր։ Մի ավել է վատից է։ Կապանի Գարեգին Նժդեհի թաղամասով տարիների վեր խմելու ջուր է հոսում, իսկ մի քանի օր առաջ հոսքին խառնվել են նաև կոյուղաջրերը։ Երեխաս դու ա գնում դպրոց։ Առավոտը շատ սասապել է դպրոց գնալու համար։ Դի իշնե կապը տանեք։ Երեխին ուտը որ վարան չկա, սա ջուր ա գնում։ Կոյուղի բերեցի մի փոքր սարքեցին, կալոջեսներին է դրել են։
իբր որ ապահովում են ժողովրդին սեփական տների ջրահեռացումը կատարում են, բայց լոգի ջրահեռացումը իրենք ոչ մի անգամ դրա մասին չեն մտածել։ Եվ մշտապես էլ այս ջուրը հոսել է, այսպես էլ ամխտար վիճակում թողած, չգիտես ում ասես, չգիտես ինչ անես։ Ալավերդու թուրքմենական թաղամասի այս վերան բարձ կրունկի մասին, որն արդեն 20 տարուց ավելի անգործ կանգնած է, մեկ անգամ արդեն անդրադարձ եղել է։ Խնդիրը սակայն լուծում չի ստանում, մոտակա շենքերի բնակիչներն ասում են, որ կրունկը տարեստարի ավելի վտանգավոր է դառնում։ Այսօր էլ, երբ եղանակները տակացել են, բնակիչները վախենում են երեխաներին մենակ բակ թողնել, քանի որ թաղամասում խաղահրապարակ չկա, իսկ կրունկը գայթակղում է երեխաներին։ Ոչ քաղաքապետանն այդ դեպքում ոչ էլ ոչ մի կազմակերպ չի։ Երեխաները տեսել են, որ բարձրանում են։ Տեսել եմ, երեխաներին իջացրել եմ, դաշը ծնողներին ինձ նեղացրել են, թե ինչ ես կոպտում երեխանց, շատ վտանգավոր այդ բաղակը։ Քանի որ այդ ամեն ինչը վճարում է ապահանջում, փորձում ենք մոտեցնենք այդ պահը, որ մենք վճարումները չանենք, այդ փաստաթղթերը ձեռքներից պահենք ու տենց էլ անորոշ մնա, վճարումը անենք ու այդ օֆիցիալ փաստաթղթը ստանանք այն ժամանակ, երբ որ մենք արդեն որոշակի պատկերացում կունենանք հնարավոր գնորդների առկայության մասին։ Կապանցի պատանի շախմատիստների հետ միաժամանակյա խաղի սեանս է անցկացրել միջազգային գրոսմայստեր Ռաֆայել Վահանյանը։ Շախմատի համաշխարհային օլիմպիադայի կրկնակի չեմպիոնի հետ իրենց ուժերն են չափել 24 պատանի։ Առաջին անգամ ես խաղում եմ գրոսմայստերի հետ։ Չեմպիոնը դժվար է խաղալ, բայց ես կփորձեմ այսօր ոչ ոքի անել։ Ես տանը շատ պատրաստվել եմ, փորձելու եմ գեղեցիկ խաղ ցուցադրել։ Դա սովորելու բան չէ, դա խաղի ընթացքում պայծառություն է ինչ-որ գալի, հետաքրքիր, ասենք, միտք։ Տագարակում էլ, քաջարանում էլ ես հանդիպեցի տաղանդավոր երեխաները, որոնք հնարավորություն ունեն մեծ ապագա է սպասվում, եթե լավ զբաղվեն, լավ մարզիչների հետ պարապեն, անպայման կհասնեն ինչ-որ հաջողությունների։ Я сам не понимаю. По замазкам вроде бы фраер. Но не фраер, это точно. Ему человек подряд, что тебе высмеркаться. Он вообще в авторитете. Да я знаю. А может, он окраску сменил? Кандыбэнк, Вага.